Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, այսօր մեդիակենտրոնը շարունակում է իր աշխատանքը եւ մեդիակենտրոնում տեղի ունեն նախընտրական բռնություններ եւ ճնշումներ, ինչու չեն պատժվում մեղավորները թեմայով քննարկում։ Մեր բանախոսներն են Էլինար Վարդանյան, ՀՀ Մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ, Օսկանյան, Ռաֆի Օհանյան, Դաշինքի, ուրեմն պատգամավորի թեկնածու, ներկայացուցիչ, Զոյա Թադևոսյան, ՀԿՀԺԿ Դաշինքի պատգամավորի թեկնածու, ներկայացուցիչ եւ Վարին Ֆիաջյան, Ծառուկյան Դաշինքի ներկայացուցիչ եւ ՀՀ պատգամավոր։ Մեզ քիչ հետո գուցե կմիանա նաեւ Դաշնակցության ներկայացուցիչը, Բագրատ Եսայան, Հույդա ներկայացուցիչ պատգամավորության թեկնածու։ Շնորհակալ եմ ձեզ մեջավեր ընդունելու եւ ներկա գտնվելու համար մեր քննարկմանը։ Տիկին Վարդանյան, եթե սկսենք ձեզանից եւ որպես այսպես կուզեմ իրավապաշտպան, որպես գնահատական տակ եւ ՀՀ պատգամավոր, այն ինչ տեղի է ունենում, մենք մամուլով լսում ենք, այսինքն եւ ուրեմն տարբեր կուսակցությունների, ներկայացուցիչների միջև բռնության ակտեր, ճնշումներ եւ հենց միջ կուսակցական այսպես բախումներ են տեղի ունենում, արդյոք սա ձեզ հենց այսպես կոչված ռեյտինգային ընտրակարգի ներդրման արդյունքն է, եւ երկրորդը, որ կուզեի ձեզ հարցնել, շատ կարճ, համարում եք արդյոք ձեր մեջ, ձեր կուսակցության, ձեր դաշինքի մեջ պարոն Օսկանյանի ուրեմն հետ տեղի ունեցածի, նկատում եմ իր տղու հենց տղայի մասով, արդյոք դա ճնշման յուրօրինակ դրսևորում էր, թե ոչ։ Խնդրեմ, միաց միկրոֆոնը մոտիկացրեք։ Դա, արդեն միացավ։ Եղավ, շնորհակալություն, ուրեմն առաջին հարցից սկսեմ, իրականում շատ այսպես մտահոգիչ երևույթի մասին եք խոսում, սովորաբար մենք տարբեր ընտրությունների ժամանակ ականատես լինում ենք, հա, երբ տարբեր ուժերի ներկայացուցիչների միջև տեղի են ունենում վախումներ, սովորաբար դա լինում էր այսպես մեծամասնական ընտրակարգով առաջադրվածների թիմերի միջև, բայց այսօրվա դրությամբ այս ընտրությունների ընթացքում այդ անհանդուրժողականությունը խորացել է եւ դա պայմանավորվում է այո ընտրական օրենսգրքով։ Երբ ազգային ժողովում քննարկում էինք ընտրական օրենսգիրքը, ես եւ իմ ընկերները բոլորի ուշադրությունը փորձում էինք գրավել այն հարցի վրա, որ սա իրականում շատ վտանգավոր, ուրեմն օրենսգիրքը, ընտրական օրենսգիրքը շատ վտանգավոր եզրույթներ է պարունակում, եւ ընտրությունների ժամանակ դուք պատգամավորներին այսպես ասում էինք, որ ինքներն իրենք էլ ականատես կլինեին։ Ցավում եմ, որ պատգամավորները այդ պահին այսպես ուշադրությունը սևեռել էին ընտրական օրենսգրքի այլ փոփոխությունների վրա, որոնք միգուցե կարևոր են, բան չունեմ ասելու, բայց դրանք շատ ավելի կարևոր էին նախկին ընտրական օրենսգրքի գաղափարախոսության շրջանակներում։ Այս ընտրական օրենսգրքի մեջ հիմնական այսպես վտանգավոր եզրույթը, վտանգավոր դրույթը դա տարածքային ցուցակներն են, կամ ինչպես ընդունված է ասել, ռեյտինգային ցուցակներն են։ Եվ սրանով ես իմ գնահատականը պետք է ասեմ, որ այսպես ամենա վատ բանը, հա, ամեն այսպես վատություն, որ կարելի էր անել հասարակությանը, արվել է հենց այս օրենքի նախագծով։ Գիտեք, ինչու եմ դա ասում, որովհետև Հայաստանին եւ ընդհանրապես հայ հասարակությանը բնորոշ է, հա, այսպես տարանջատման, հա, երևանցիներ, գյումրեցիներ, աշտարակցիներ եւ այլն։ Հիմա նույնիսկ արդեն ներսում Երևանի թիմերի միջև է տարանջատումը սկսվել, եւ դա պայմանավորված է հենց ընտրական օրենսգրքի ռեյտինգային ցուցակով։ Եվ թերևս վերջին իրադարձությունները դրա վառապացույցը եղան, որովհետև եղան դանակահարության դեպքեր, ես վստահ եմ, որ միայն դրանով չի վերջանալու, որովհետև կան բոլոր նախադրյալները, որ հասարակությունը բաժանվելու է թիմերի, հասարակությունը բաժանվելու է խմբերի եւ սկսելու են պայքարել միմյանց մեջ։ Ինչ վերաբերում է Օսկանյանի տղայի հետ կապված, իրականում էլ իմ գնահատականը պետք է հնչեցնեմ, այնքանով որքանով ծանոթ եմ նաև գործի նյութերին, այլ պարագաներում նման ուրեմն հաղորդման հիման վրա սովորաբար քնչական մարմինները քրեական գործ չեն հարուցում, այս դեպքում հարուցվեց քրեական գործ եւ այս պահին իրականում ընթանում է նախաքննություն, հետեւաբար կթողնեմ հետեւությունները նաեւ հասարակությանը։ Շնորհակալ եմ, Թիկին Թադևոսյան, խոսքը ձեզ եմ փոխանցում, որպես ՀԿ-ի ներկայացուցիչ, որը
2008-ից ի վեր կարելի ասել այդ թիմը, խումբը, հա, կուսակցությունը անցել է բավականին շատ, այսպես ճնշումների միջոցով, ընդհուպ միջև քաղբանտարկյալներ եւ այլ եւ այլ։ Ինչ կարող եք ասել արդի այս պահին տեղի ունեցող իրադարձությունների վերաբերյալ եւ արդյոք ժամանակին, որ տեղի ունեցածը նորմալ եւ ադեկվատ գնահատականի արժանանար, այսօր մենք չենք ունենա նման բախումներ եւ այսպես պայքարներ, որոնք որ չի կարելի այսպես քաղաքական կոռեկտության շրջանակներում տեղավորել, խնդրեմ։ Շնորհակալություն։ Ես փորձեմ հիշեցնել հանրությանը 2016 թվականին բրիտանական Economist Intelligence Unit խորհրդատվական հետազոտական կենտրոնի կողմից տրված գնահատականները, ըստ որի Հայաստանը 2016 թվականին արդեն ոչ թե կիսաավտորիտար պետություն է, այլ ավտորիտար։ Այսինքն, հեղինակությունները արդեն կամ անձի հեղինակությունը մեր երկրում մեծ դերակատարություն ունի, եւ հետեւաբար տարբեր մակարդակներում հեղինակությունների դերակատարությունն էլ համարժեք բարձրանում է։ Եվ իմ գնահատականների, եթե ես փորձեմ ասել, իմ գնահատականները ոչ թե ավտորիտար ռեժիմ է, այլ բռնապետական ռեժիմ, որտեղ այն մթնոլորտը քաղաքական ոլորտում է մեր երկրում, միայն հնարավոր է գնահատել այդ կատեգորիայի շրջանակներում։ Համատարած վախի մթնոլորտը, մարդկանց մոտեցումները իրենց կյանքի հետագա զարգացումները որոշելու եւ որոշում կայացնելու հարցում ամբողջովին չեմ համապատասխանում ժողովրդավարությանը, որը ամրագրված է մեր սահմանադրության մեջ։ Եվ ինչպես նշեց կողմից շատ հարգված Էլինար Վարդանյանը, դրա հիմքում ընկած է նաեւ նոր ընդունված ընտրական օրենսգիրքը, որը եկավ ամրագրելու ավտորիտար ռեժիմի առավելությունները։ Փաստորեն մեզ մոտ, եթե նախկինում գոյություն ուներ մրցակցություն մեծամասնական համակարգով տարբեր կուսակցությունների միջև, այսօր պահպանվում է տարբեր կուսակցությունների միջև մրցակցությունը, եւ այդ մրցակցությունը տեղափոխվել է նաեւ կոնկրետ կուսակցության շրջանակներից ներս։ Յուրաքանչյուր մեծամասնական թեկնածու արդեն պայքարում է ոչ միայն այլ թեկնածուների հետ եւ նրանցից ձայներ խլելու տրամադրություններով, այլ նրանց նպատակն է նաեւ հանդես գալ թիմի ներսում որպես այնպիսի հեղինակություն, որը ամենամեծ ձայները կարող է բերել իր կուսակցությանը։ Եվ դրա արդյունքում էլ տեղի է ունենում այն, ինչին մենք ականատես ենք լինում, եւ այդ բռնությունները երբեք էլ հնարավոր չէ կանխել, քանի որ ցավոք սրտի այսօր գործում է 100%-անոց մեծամասնական ընտրակարգ։ Ինձ հետ իհարկե մարդիկ վիճում են, ասում են 100%-անոց չէ, 50 է։ Խնդիրը նա է, որ որևէ կուսակցության ձայն տալ հնարավոր չէ առանց մեծամասնական թեկնածուին ձայն տալու։ Այնպես որ յուրաքանչյուր կուսակցություն իր ձայները ստանում է 100%-ով մեծամասնական թեկնածուի շնորհիվ։ Դա 100%-անոց մեծամասնական ընտրակարգ է, որի դեմ շատ կուսակցություններ պայքարում էին, բայց ցավոք ստե այդ պայքարը այնքանով էր իրական, որքանով որ բավարարվեց որոշ կուսակցությունների շահեր ունենալու հնարավորություն ազգային ժողովում հետագայում տեղ զբաղեցնելու, դա թիմային խոստումների եւ իրար աջակցելու խնդիր է, բայց ի վերջո ստացվեց այնպիսի իրավիճակ, որ այսօր դերևս ընտրաշավի սկզնական ժամանակաշրջանն է, բայց արդեն մենք ականատես ենք լինում իրականում այնպիսի բռնությունների, որը կարող է Աստված մի արասցե ավարտել նաև մարդկային զոհերով։ Շնորհակալություն, շնորհակալ եմ, մենք դեռ կանդրադառնանք այս խնդրին, համեցեք, զբաղեցրեք ձեր տեղը, պարոն Եսայան։ Ուրեմն, պարոն Ֆիաջան, որպես եւ Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչ եւ Դաշինքի ներկայացուցիչ, հենց ձեզ նույնպես հրավիրել ենք եւ ուզում ենք այս հարցերը ուղղել, որովհետեւ դուք եւս կարելի ասել այդ ճնշումների մի պահ հայտնվեցիք որպես կուսակցություն ճնշումների թիրախում, հատկապես այն ժամանակահատվածում, երբ որ պարոն Ծառուկյանը հայտ ներկայացրեց, այսպես Իրաքի շրջանակներում, Քարիակ, Երյակ եւ այլ եւ այլ, մենք գիտենք հայտնի իրադարձությունները,
Այսպիսով, ինչպես է գնահատում դուք, հիմա թե ծավալվող իրադարձությունները, հատկապես Արարատի մարզում, եթե չեմ սխալվում, ձեր կուսակցության ներկայացուցիչի և ուրեմն հանրապետական կուսակցության ներկայացուցիչի միջև էր տեղի ունեցել ընթարում և դանակահարության դեպքեր տեղի ունեցել, խնդրեմ։ Ըստ էության, քարոզարշավը նոր է սկսվել և անցանկալի որպես այդպիսին արդեն դեպքեր, միջադեպեր արձանագրվել են։ Բազմաթիվ անգամներ մենք հայտարել ենք, թե ինչ ձևով ենք պատկերացնում որպես այդպիսին նոր քաղաքական մշակույթ տեսնելու ակնկալիքով, ինչպիսի ցանկալի քարոզարշավ կարելի էր կազմակերպել, ինչպիսի ընտրական առհասարակ որպես այդպեսին օրենսգիր կարելի էր ունենալ, որ պետք է հիմնական խաղիկանունները սահմաներ նաև այս քարոզարշավի ժամանակահատվածում, բայց այս ժամանակահատվածում արդեն իսկ ունենք այն, ինչ որ ունենք, այն բազմաթիվ մտահոգությունները, այն բազմաթիվ դժգոհությունները, որ ինքս կամ մեր թիմի ներկայացուցիչները բարձրացնեցինք ընտրական օրենսգրքի հետ կապված, այնուամենայնիվ այսօր մեր իրականության մեջ կամաց-կամաց մեզանից յուրաքանչյուրը դրա սպառողն է դառնում։ Այնուամենայնիվ մենք գիտակցում ենք, որ հետադարձ հաշվարկով ապրիլի 2-ին տեղի են ունենալու Հայաստանի Հանրապետությունում խորհրդարանական ընտրություններ և բնականաբար ուժի գործածումը, վախի մթնոլորտը քարոզելը կոնկրետ գործողություններով և այս միջավայրն ու մթնոլորտը ձևավորելը ըստ էության ոչ մի լավ բանի չի բերելու։ Եթե խոսում ենք բարձր արժեքներից, ժողովրդավարություն, քաղաքակրթություն, ժողովրդի քվեն իր նպատակին ծառայելու այս ամենավեհ գաղափարներից և նման դրսևորումները, նրանք անհամադրելի են և այս ամեն ինչը բնականաբար մենք շատ լավ գիտակցում ենք, թե նախկին օրինակների հետ կապված, թե ներկայիս, թե ապագայի հետ կապված, ըստ էության նման դրսևորումները չեն իրականացնում, կազմակերպում, ընդդիմության դաշտում գործունեություն ծավալող քաղաքական ուժերը և գործիչները։ Ես կարծում եմ դրա լավագույնս այս ժամանակահատվածի համար մեղադրանք ներկայացնել, քննադել, քննարկել, բարձրաձայնել օրենքի շրջանակնում գործողություններ իրականացնելու այս գործողություններն են, այն ինչ որ տեղի ունեցել Արարատի մարզում Աբրահամ Ադամյանի հետ կապված, մենք բնականաբար խնդիրը խորապես ուսումնասիրել ենք, այս պայդրությամբ նախաքննություն է արդեն իսկ նշանակված և առողջության հետ կապված, փառք Աստծո, որովհետև խնդիր չկա, վիրահատություն է, չնայած որ տարե դանակահարությունից հետո հուսով ենք, որ նման դեպքեր, միջադեպեր տեղի չեն ունենա։ Մեր թիմը ամբողջությամբ կուր թիմը շատ լավ գիտակցում է այս մրցակցության այս պայքարի արժեքը, բնականաբար այս ռեյտինգային, քանի որ դետալային ինչ-որ հարցերը վանրադարձակ, իրոք ներքին որոշ թիմերում անձերի միջև տարաձայնություններ կա, անհաշտություն կա, անհամաձայնություն կա և պետք է ամեն ինչ անել, որպեսի դրանք չվերածվեն բնականաբար անցանկալի ինչ-որ մոտեցումներով և դրսևորումներով նման։ Շնորհակալ եմ։ Պարոն Եսայան, խոսքը փոխանցում եմ ձեզ, դաշնակցության ներկայացուցիչ, ոչ թե ներկայացուցիչ, այլ համակրի կարելի ասել, հա, հետ կապված ևս տեղի էր ունեցել միջադեպ ՀԿ թեկնածուի այսպես կողմից կամ նրա թիմի կողմից Բազմասեր Առաքելյանի մասին է խոսքը, որի մասին ուրեմն մամուլը գրեց, այժմ դաշնակցության գնահատականը նախընտրական ճնշումներին կամ ուրեմն բռնությունների հետ կապված, խնդրեի ձեզանից լսել, խնդրեմ։ Նախ որևէ ճնշում, որևէ բռնություն իսկապես անթույլատրելի է, բայց եկեք համաձայնվենք, որ ճնշումները, բռնությունները նոր երևույթ չեն, Հայաստանում չի եղել ընտրություն, եղել է 6 նախագահական և 5 առայժմ խորհրդարանական ընտրություն և ես հիշում եմ բոլորը, բոլոր 11-ը, բոլորից ընթացքում, բոլորից հետո միշտ եղել են հրապարակումներ բռնությունների մասին, սա ուղղակի խոսում է մեր երկրում ժողովրդավարական ավանդույթների բացակայության մասին, նաև իհարկե որոշ մարդկանց կախված երկրի իրավիճակից հետ այն մտայնության խորացման հետ, որ զորբայությամբ հնարավոր է հասնել ամեն ինչի, որ զորբայությունն է այն ճանապարհը, որով կարելի է հասնել ընդմիջև ազգային ժողով, բայց հույս ունեմ, որ այս երևույթները գնալով պակասելու են, գնալով հաղթահարվելու են, մանավանդ եթե համապատասխան իրավական գնահատականը տրվի, նաև ինչու ոչ, այդ վախի մթնոլորտը ձևավորվում է, երբ որ մարդիկ վախենում են, եթե մարդիկ չվախենան և
բռնության փորձը իր արժանի հակահարվածը ստանա, հաջորդ անգամ բռնություն գործադրելուց առաջ այդ հաստագլուխը երևի մի փոքր այն գորշ նյութին, որ կա այդ գանգի մեջ, մի քիչ զոկատա և կփորձի հասկանալ, որ պատասխանը իրեն սպասեցնել չի։ Հակահարված տալ ինչին է, կատուն է քաղաքացին պետք է հակահարված տալ, թե իրավապահ մարմինները պետք է դրանով զբաղվեն, որովհետև… Գիտեք, իրավական, ես ասացի առաջինը, իրավական գնահատական, բայց նաև նորից կրկնեմ, մեր երկրում ժողովրդավարական ավանդույթները դեռևս այնքան խորը չեն եղել, որ հաղթահարեն, ասենց ասենք, փողոցի կամ տղայական հարաբերությունների են ավանդույթները, որ կան, ոչ ֆորմալ հարաբերությունները, և շատ հաճախ, եթե մեկը փորձում է ոչ ֆորմալ ինչ-որ մի բան անել, իրավական գնահատականին հետ միասին, նաև պետք է այդ փողոցի օրենքը, որով ինքը փորձում է առաջնորդվել, նույն այդ օրենքին համապատասխան ինքը պետք է հասկանա, թե ինչ պատասխանի կարող է արժանանալ։ Դաշնակցությունը տվել է նման պատասխան բազմացել առաջին։ Ճիշտ ասած չգիտեմ, բայց կարող եք հարցնել բազմասեր, չգիտեմ ինչյանին, ինքը գոհ է իր արածից և արդյունքը, որը ակնկալում էր, եղել է 100%-ով այնպիսին, ինչպիսին սպասում էր, թե ոչ։ Շատ կարճ հարց այստեղ, քանի որ բարձրացվեց, ասվեց այն մասին, որ սա նաև այս ռեյտինգային կոչված համակարգի արդյունքն է կամ հետևանքն է, դաշնակցությունը և սահմանդրական փոփոխությունների ներկողմ և կարծես ցենտրական օրենսգիրքին, հա, այսպես կողմ է արտահայտվել։ Դուք ձեր նախ համարում եք, որ սա ռեյտինգայինի արդյունք է, թե ոչ, եթե այո, ապա դաշնակցությունը իր բաժին մեղքը զգում է սրա մեջ։ Նախ ես արդեն իմ խոսքում ասացի, որ չեմ համարում, որ սա նոր երևույթ է և ծնվեց հենց ռեյտինգային նտրակարգի մտցնելու արդյունքում, երևույթները եղել են մինչև այս ընտրությունների, ինչ վերաբերվում է ռեյտինգային հենց համակարգին, ասեմ, որ սա իդիալականը չէ, բայց մենք չպետք է թերությունը տարածենք ամբողջ համակարգի վրա, մենք վերջի վերջը հասել ենք այն կարևոր գաղափարական մեր հիմնարար սկզբունքներից մեկին, դրա իրականացմանը, որը կոչվում է խորհրդարանական հանրապետություն, 100%-ով համամասնական ընտրակարգ։ Այլ հարց է, որ սա դեռևս բարելավման, այլ հարց է, որ սա զարգացման կարիք ունի, և բնականաբար հաջորդ 5 տարիների ընթացքում դաշնակցությունը խորհրդարանական գործունեության ընթացքում ձգտելու է նաև զարգացնել այս համակարգը և հասցնել այնտեղ, որը համարում ենք մենք ճիշտը, այսինքն մեկ կուսակցական ցանկ և ռեյտինգային համակարգ համապետական ամբողջ հանրապետության համար, որտեղ ոչ թե 13 օկրուգի բաժանված կլինի և ռեյտինգը կլինի այդ օկրուգների ներսում, այլ ամբողջ կուսակցության ներսում ժողովուրդը ինքը կորոշի, ում է ընտրում այդ կուսակցությունից, կուսակցության ցանկը ինքը կդասավորի, ոչ թե կուսակցությունը կդասավորի։ Շատ բարի, շնորհակալ եմ։ Եթե կան հարցեր, հարգելի գործընկերներ, մեր բանախոսներին կարող եք ուղղել, եթե չկան, կխնդրեմ, եթե դուք ունեք ինչ-որ մեկնաբանություններ, այո, կարող եք անել, այնուհետև ես ունեմ 2-3 հարց, որը կուղեմ, խնդրեմ, Տիկին Վարդանյան, հետո դուք։ Հակիրճ, իհարկե կուզենայի արձագանքել պարոն Եսայանի ասացին, այո, ճիշտ եք, բոլոր ընտրությունների ժամանակ բռնությունները եղել են, բայց այսօր իրականում շատ այսպես ատելության և թշնամանքի մթնոլորտ է ձևավորվում ընդհանրապես հասարակության մեջ, և դա շատ վտանգավոր է։ Հաջորդ բանը, ես պետք է ձեզ հետ չհամաձայնեմ, պարոն Եսայան, որ ոչ ֆորմալ հարաբերություններին պետք է նաև ոչ ֆորմալ լուծումներ տալ, որովհետև դրանից վտանգավոր բան, վստահեցնում եմ, չկա։ Ոչ ֆորմալ հարաբերությունների միակ լուծումը իրավական լուծումը պետք է լինի, այսինքն քաղաքացիները պետք է տեսնեն, որ եթե ցանկացած բռնության դեպքում իրավական գնահատական է տրվելու, և ոչ թե թողնեն, հա, եկեք թաղերով հարցերը լուծենք, այս մի թաղը եկելա, մեղացրելա մեզ, մյուս թաղով գնանք այդ հարցը լուծենք, այդպես հասարակություն չի ձևավորվում, այդպես հասարակություն չի կայանում, առավել ևս այդ ձեր ասած ժողովրդավարական արժեքները, մշակույթը, որ չի ձևավորվել, դրա արդյունքում էլի տասնյակ տարին չի ձևավորվելու, ժողովրդավարական արժեքները և ժողովրդավարական հասարակությունը կձևավորվի միայն այն դեպքում, և ոչ ֆորմալ հարաբերությունները կֆորմալացվեն և կտրվեն միայն իրավական գնահատականներ։ Հակառակ դեպքում մենք շատ ավելի վտանգավոր դաշտ ենք մտնելու, քան այսօր կա։ Շնորհակալ եմ, խնդրեմ։
Ես եւս ցանկանում եմ արձագանքել պարոն Եսյանի խոսքին հետեւյալ առումով, որ երբ որ ընտրական ուրեսգիրքը շատ տխուր կնստեին, մենք կգտնենք, այդքան էրուդիցիա ունենք գտնելու, ինչին արձագանք ենք, դուք մեր համար մի մտահոգ։ Ուրեմն, եթե որևէ ուրեսգիրք, տվյալ պարագայում ընտրական ուրեսգիրքը փոփոխվում է, ապա նա պետք է ավելի կատարյալ լինի, քան նախորդը։ Եթե ընտրվում է այնպիսի համակարգ, որը ամբողջովին խճում է ընտրական այդ գործընթացները և ստեղծում է այնպիսի հնարավորություններ, որոնք էլ ավելի քաղաքական իրավիճակը վատարացնում են, ուրեմն օրեսգիրքը երբեք կատարյալ չէ, լավը չէ, և դրա համար էլ տեղի ունի այն, ինչ տեղի ունի։ Եվ երկրորդ կարևոր հարցը, ես երբեք հակված չեմ որևէ մեկ հանցանք գործելիս, անօրինական գործողություն կատարելիս մեջբերում անել անցյալին։ Դա նույնն է, երբ որ գրպանահատին տանես դատարան քննության, նա ասի, ախր ես ինչ եմ արել, ընդամենը մեկի գրպանն եմ մտել, իսկ այս Պողոսը մտել էր ինչ-որ մեկի տունը, թալանել էր տուն, այն մեկը բանկ էր թալանել, հիմա ոնց կարելի է ինձ դուք դատապարտեք նրա համար, որ ես ընդամենը գրպան եմ մտել։ Չի կարելի վատ արարքը բացատրել մեկ այլ վատ արարքով, յուրաքանչյուր քաղաքական ուժ վերցնում է տվյալ ժամանակահատվածի պատասխանատվությունը, և նա պարտավոր է այդ պատասխանատվությունը իրացնել օրենքին օրինականությանը համարժեք, առանց հղումներ անելու անցյալի։ Դա ամենավատ պրակտիկան է, որը մշտապես արվում է դաշնակցության կողմից, ՀՀԿ-ի կողմից, սևացնելու համար անցյալը և արդարացնելու ներկան։ Շնորհակալ եմ, պարոն Եսյան, կուզենաք հավանաբար արձագանքել, հետո դուք նաև, պարոն Եֆիաջան։ Ես ըստ էության ոչ թե արձագանքելու, այլ առհասարակ որպես մոտեցում ներկայացնեմ ընտրությունները և Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցող յուրաքանչյուր գործընթաց, առհասարակ Հայաստանի Հանրապետությունում յուրաքանչյուր տեղի ունեցող գործընթաց պետք է օրենքի տառին համահունչ և համապատասխան իրականանա։ Հենց դրա համար է Հայաստանի Հանրապետությունում այդքան դժգոհության մթնոլորտը ամրացած և գնալով ավելի խորանում է։ Ընտրական գործընթացների վերաբերյալ վստահության շեմը չի բարձրանում, որովհետև նմանատիպ դրսևորումներ կան, նմանատիպ մոտեցումներ կան, ամեն ինչ պետք է օրենքով սահմանված կարգով իրագործել և իրականացնել։ Սա է հիմնական երաշխիքը, որպեսի մեր երկրի քաղաքացիները իրենց վստահ զգան, մթնոլորտը փոխվի և ի վերջո մեր բոլորի համար ցանկալի ընտրությունների արդյունք կարողանանք ունենալ։ Այո, ճիշտ նկատեցիք, ես այս հատվածից նաև ձեզ ներկայացնեմ, որ բոլոր ընտրությունների ժամանակահատվածներում եղել են տարաբնույթ վեճեր, խոչընդոտներ, բռնություններ, և մարդկանց մեջ ըստ էության այս տարիների ընթացքում կարծիք է ձևավորվել, որ ընտրությունների ժամանակահատվածում այլ կերպ անհնար է, բայց միևնույն ժամանակ պետք է փաստենք, ինչպիսին էլ որ լինի ընտրական օրեսգիրքը, մարդկային տեսակ կա, որակներ կան, որոնք ըստ էության միշտ նման ինչ-որ դրսևորումներով պետք է փորձեն իրենց հարցերը լուծել կամ կարգավորել։ Այդ տիպի հարցերը պետք է կարգավորվեն միանշանակ օրենքով։ Շնորհակալ եմ, խնդրեմ, պարոն Եսյան։ Ես չասացի, որ օրենքով չպետք է կարգավորվեն, ընդհակառակը ես առաջին հերթին ասացի, իրավական լուծում պետք է ստանան հարցերը, և երբ որ ես ասացի նաև ոչ ֆորմալ, ես նկատի ունեի նաև դաստիարակչական աշխատանքը տվյալ անձի հետ, բացատրական աշխատանքը տվյալ անձի հետ, երբ որ խոսում ենք փողոցային հարաբերություններից, մի մոռացեք, որ շատ հաճախ, երբ որ կռիվ ա լինում թաղերում, ոչ թե թաղով գնում են այդ թաղի դեմ կռիվ և մի կաթիլ մեղրի պատրիազմն ա ստացվում, բարեբախտաբար այդպիսի բան չկա, հանդիպում են, խոսում են, բացատրում են, հասկանում են, հասկացնում են տվյալ բազմասերին, որ ինքը սխալ է արել։ Նաև հակառակ դեպքում, եթե դուք ասում եք, որ միայն իրավական լուծում կլինի, դաստիարակչական աշխատանքը, որ տվյալ մարդուն բացատրես, որ ընկեր ջան, ախր այդ մանդատը պարլամենտ քո մտնելը կամ քո կուսակցության մտնելը չի կարող ավելի բարձր լինել, քան հաջորդ օրը նույն գյուղում ապրելուց, իրար հետ հարևանություն անելուց, իրար աչքերի մեջ նայելուց, այսինքն այս աշխատանքը նաև ես նկատի ունեի, բայց միաժամանակ ներողություն,
ներողություն, միաժամանակ ես ասում եմ 100%-ով համաձայնեմ եւ այս մի փոքր պրովոկատիվ, այդ ոչ ֆորմալ ձևով իրենց այդ պարզաբանելու հարցերը, որ այսպիսի արձագանք առաջացրեց, ես նորից կրկնեմ, որ ես առաջինը ասացի, որ իրավական գնահատականը միանշանակ այսպիսի միջադեպերին պետք է տրվեն։ Շնորհակալ եմ, մենք հարց ունենք լրագրողից, խնդրում եմ ուղղակի ներկայացեք եւ ուղղեք ձեր հարցը։ Աթերտեմ, ես ուզում եի ճշտել քարտաշավը, քանի որ սկսվել է, հա, ձեր ուժերը ինչու են միմյանցից տարբերում ցուցակների առումով եւ նաեւ ծրագրերի առումով։ Մինչև ձեր հարցին անցնելը, եկեք մենք այս թեման սպառենք, եթե բանախոսները կցանկանան, հետո կարձականքենք նաև ձեր հարցին, որովհետև ինքը մի քիչ թեմայի շեղվում է մեր։ Ուրեմն հետևյալ հարցը, դիտիկին վարդանյան, կուզեմ ձեզանից սկսենք, ուրեմն իրավապահների գործունեության մասին այս ընթացքում, և վստահ եմ պետք է լինի այդ գործունեությունը նաև ուշադրության կենտրոնում այս քարոզ արշավի ընթացքում, ինչպես եք գնահատում այս ունենալով ուրեմն այս օրինակները, հա, իրավապահների գործունեությունը, այն օպերատիվ է, օպերատիվ չէ, քննությունները պետք է արագ լինի, են հասարակությանը պետք է այսպես շատ արագ ամփոփումների տեսքով ներկայացնեն դրանց արդյունքները եւ այլ եւ այլ, խնդրեմ։ Քանի որ դեռ արդյոք սա թեժ չի նաեւ իրենց համար էլի։ Քանի որ դեռ կարճ ժամանակահատված է անցել եւ գիտեմ նաեւ որ նախաքննությունն է ընթանում, հետեւաբար կարելի ասել իրավապահները գործում են օրենքի շրջանակներում, բայց ոքան օպերատիվ կգործեն եւ օպերատիվ գործելու հետ միաժամանակ բազմակողմանի ուղերի կիրականացնեն քննությունը, դա ցույց կտա ժամանակը։ Միևնույն ժամանակ մի շատ կարեւոր հանգամանք, այս քննությունը նաեւ քննության արդյունքում օրենքի միատեսակ միանշանակ կիրառումը ցույց կտա իրականում, թե իրավապահ մարմինները ինչպես են վերաբերում ընտրական գործընթացին։ Հա, սովորաբար մեզ մոտ ինչպես է լինում, որևէ իրավախախտում տեղի է ունենում, հետո շատ երկար ժամանակ քննություն է լինում, եթե խախտումը թույլ են տվել ոստիկանության աշխատակիցները, այդ քննությունը շատ ավելի երկար է լինում, հետո արդյունքում որևէ մեկը պատասխանատվության չի ենթարկվում եւ հասարակության մոտ ստեղծվում է այդ ամենաթողության մթնոլորտը, այսինքն մարդը տեսնում է, որ որը մեկը իր արարքի համար, հատկապես այսպես քաղաքական ենթատեքստ ունեցող արարքների մասին է խոսքը, հատկապես ոստիկանների ոչ իրավաչափ գործողությունների մասին է խոսքը, տեսնում է, որ որևէ այսպես պատասխանատվության կրող չեղավ, դա նշանակում է, որ հաջորդ անգամ ինքը այսպես ավելի համարցակ է գնում այդպիսի իրավախախտումների, եւ կոնկրետ այս հատվածը, այո, իրենց համար, ոստիկանության համար պետք է նաեւ թեստի տեսքով լինի, այսինքն մենք հասկանանք, թե ինչպես են իրավապահ մարմինները պատշաճ կերպով արձագանքում իրավախախտումներին, եւ արդյոք այդ քննությունների արդյունքում կձևավորվի այնպիսի մշակույթ, որպեսզի դա կանխարգելող լինի եւ ոչ թե հակառակը քաջալերող այնուհետ այդպիսի իրավախախտումներ կատարելուն։ Շնորհակալ եմ, խնդրեմ։ Ես ուզում եմ ավելի պրակտիկ գնահատական տալ, հետեւյալ առումով, որ մենք տեսնում ենք, որ հիմնականում բռնությունները տեղի են ունենում իշխող քաղաքական ուժի ներկայացուցիչների միջև, հետևաբար այդ պատասխանատվությունը, թե որքանով այդ բռնությունները հնարավոր է կանխել կամ ընդհանրապես վերացնել, կախված է այդ քաղաքական ուժից, եւ ես հակված եմ նաեւ նրան, որ ցանկացած բռնության կիրառման դեպք, որը իրավապահ մարմինների կողմից արձանագրվում է, անպայման պետք է դառնա քննարկման առարկա կենտրոնական ընտրական հանձնաժողովում, եւ ես կողմ եմ, որպեսզի այդ դեպքում թեկնածուներին ընդհանրապես թույլ չտրվի մասնակցել հետագա մրցապայքարին, նրանց պետք է գրանցումից անել։ Այս ակտի նման լիազորություն ունի կենտրոնական ընտրական հանձնաժողովը։ Ինչու՞ չէ, կարող են նրանք գրանցումից այս կամ այն թեկնածուին հանել, դա իրավախախտում է, եթե մարդուն դանակահարում է, հանցագործին թողում են դնա մրցապայքարի, թե այդ նախամանդատը, որ նրանք հիմա ստացել են, դրանց լրիվ իրավունք է տալիս բռնություններ կիրառել ընդդուք միջև մարդկանց։ Շնորհակալ եմ, խնդրեմ, պարոն Եղիաջյան, իրավապահների գործունեության և ձեր ակնկալիքները նաև իրավապահների։ Ես ըստ էության, բնականաբար մեր հասարակությունը իրավապահ մարմինների ներկայացուցիչների նկատմամբ պետք է լավատեսություն ունենա, այն ընկալելություն ունենա, որ այն մարդիկ են, որոնք որ օրենքի տառը պահպանողն են, իրենց շահերը սպասարկողն են։ Մենք բազմաթիվ օրինակներ ունենք, համացանցում բազմաթիվ հոլովակներ կա, թե ինչպես են անհամաչափ և լկտիաբար իրենց պահել հենց նաև ոստիկանության ներկայացուցիչները։ Այս փաստերը վստահեցնում եմ ձեզ, կոնկրետ օրինակներ են, և առհասարակ որպես այդպիսին լավ օրինակ կամ լավ
հետքեր չեն թողնել մեր երկրի քաղաքացիների վրա եւ գործնականում այ հենց հիմա էլ ընտրական գործընթացները նախընտրական գործընթացը ստեյության տեղ ունենում եւ ինչպիսի զարգացումներ կունենա, ինչպիսի նրանք մոտեցումներ ցույց կտան, ժամանակը ցույց կտա։ Կրկնում եմ մեկ անգամ եւս, որ օրենքի տարը պետք է գերակայի ամենուրեք։ Սա է լավագույնս երաշխիքը, որ ունենանք ցանկալի քարոզարշավ, ցանկալի ընտրություններ։ Շնորհակալ եմ, խնդրեմ, պարոն Եսայան։ Շնորհակալ եմ, դուք պարզաբանել եք ցանկանում դինդատելուս։ Իմ ասելիքն նա է, որ գնահատական է տալուց հետո արդեն կարելի է մտնել կենտրոնական դրական հանձնաժողով ու պահանջել թե քնաձեն գրել։ Դրական ունենալուց հետո։ Ոչ թե դրա մասին, իրավապահների համապատասխան եզրակացությունից հետո պետք է։ Շնորհակալ եմ, եւ վերջին հարցը իմ կողմից հետեւյալն է, բոլորս խոսում ենք միջավայրի քաղաքական մշակույթի մասին, սան եւս կամ այս բռնությունների մշակույթի մասին է խոսքը կամ քաղաքական մշակույթի բացակայության մասին կամ դրա թույլության, դուք քաղաքական ուժեր եք եւ մասնակցում եք ընտրություններին, ձեզանից է կախված քաղաքական մշակույթի ձևավորումը, քաղաքական ուժերի այսպես հակակշիռների մեխանիզմի առկայությունից է կախված քաղաքական մշակույթի ձևավորումը, ինչ չեք անելու այս ընտրությունների միջոցով, այս ընտրությունների այս նախընտրական ժամանակահատվածում, ինչպես եք տանելու ձեր պայքարը, որպեսզի այդ մշակույթի վրա, այսպես պատի վրա մի քանի քար եւս դրվի, այսպես ասենք, հա։ Պարոն Եսայան, ձեզանից սկսենք, այսպես ավարտենք։ Միաս։ Գիտեք, դաշնակցությունը այն ընտրություններին, որ հնարավորություն է ունեցել մասնակցելու, իսկ հնարավորություն է ունեցել մասնակցելու 1999 թվականի ընտրություններից սկսած պարլամենտական ընտրություններին, միշտ որևէ նոր բան է փորձում ընտրարշավի ընթացքում ներդնել մեր քաղաքական մշակույթի մեջ, բայց մի ուղղություն միշտ կարմիր թելի նման մեր բոլոր ընտրապայքարներում գնում է։ Ընտրությունները պետք է լինեն ծրագրերի եւ գաղափարների պայքար։ Անդրադառնալով հիմնական թեմային, ոչ երբեք ուժի ցուցադրություն կամ վարչական ռեսուրսի կիրառում կամ դրամի օգտագործում իշխանություն ստանալու համար, մենք միշտ հանդես ենք եկել ծրագրային գաղափարական պայքարի օգտին։ Բարեբախտաբար մենք հիմա հասանք մի փուլի, երբ որ իսկապես տրամաբանական ավարտին ենք հասցնում նախորդ փուլը մեր անկախության այս 26-27 տարին, եւ մենք ունենք պարլամենտական հանրապետություն, որտեղ կուսակցությունները իրենց գաղափարների, իրենց ծրագրերի համաձայն պետք է ընտրվեն այն մարմնում, որը իրականացնում է իշխանությունը, այսինքն տարբեր անհատներ, օլիգարխներ, փողատերեր, զորբաներ, ուժեղ տղեր, քթաղի հեղինակություններ պետք է զրկված լինեն ուղակի այս քաղաքական համակարգում ներգրավելու հնարավորությունից։ Սա հիմնական այն մեսիջն է, հիմնական այն հաղորդագրությունն է, որ այս քարոզարշավի ընթացքում դաշնակցությունը փորձելու է հասցնել մեր ընտրողին։ Շնորհակալ եմ, խնդրեմ, պարոն Եֆիեջան։ Միացրեք միկրոֆոնը։
Մեր երկրում մթնոլորտը ակնհայտ է, մեզանից յուրաքանչյուրը բազմաթիվ անգամ խոսել ենք այն հիմնական խնդիրներից, որոնք որ առկա են Հայաստանի Հանրապետությունում, և Ծառուկյան Դաշինքը իր տեսլականը, իր ծրագրերն է ներկայացրել հասարակությանը 15 կետերից բաղկացած, որ պիսի մեր երկրի քաղաքացիները կարողանան ծանոթանալ այն իրատեսական մոտեցումները, այն փոփոխությունները, որոնք որ հնարավոր է իրագործել Հայաստանի Հանրապետությունում։ Ըստ էության, նախընտրական ժամանակահատվածը հենց պետք է լինի այն ժամանակահատվածը, որտեղ որ քաղաքական ուժերը, քաղաքական գործիչները կարողանան ներկայացնել իրենց ծրագրերը, իրենց մոտեցումները այս կամ այն խնդրի վերաբերյալ, ինչպես են պատկերացնում, որ լուծել։ Եվ այն անձինք նաև, քանի որ մեր հասարակության մեջ այնուամենայնիվ կա այն գործոնը, որ անձի նկատմամբ վստահությունը, թե որ անձն է ինչ ծրագրից, ինչ գաղափարից խոսում, սա շատ մեծ ազդեցություն և նշանակություն ունի, կարծում իմ բոլոր գործընկերներն են կհամաձայն են, եթե կա մի անձնավորություն, որ ամբողջ կյանքի ընթացքում միայն խոսելով է զբաղված և բոլոր ծրագրերում և խոստումներում ձախողել է, ես չեմ պատկերացնում, որ նրան մեր երկրի քաղաքացիները կվստահեն կամ նրա ասածը որպես այդպեսին կընդունեն։ Եվ կան գործիչներ, ովքեր իրենց ասածը ասել են, կատարել են և իրականացրել են, և նրանց ասածի մեջ, նրանց ներկայացրած ծրագրերի մեջ ավելի մեծ իրատեսություն են տեսնում։ Միանշանակ ես կարծում եմ, որ պետք է գաղափարների, ծրագրերի միջև մրցակցություն լինի, և մեր երկրի քաղաքացիները իրենց համոզմունքների արդեն արմատացած ձևաչափով գնան իրենց պարտքը կատարեն և ձևավորեն իշխանությունը։ Շնորհակալ եմ, խնդրեմ ընդհատվություն։ Հայ ազգային կոնգրեսի 2-րդ համագումարում հրճակվեց ընտրություններին մեր մասնակցության գլխավոր կարգախոսը՝ խաղաղություն, հաշտություն, բարեդարացություն, և այդ ժամանակից ի վեր քաղաքական քննարկումների կամ քաղաքական դաշտի գլխավոր օրակարգային հարցը այդ թեմայի քննարկումն է բոլոր հեռուստաընկերություններում, մամլո սրահներում, թերթերում, դուք մշտապես կհանդիպեք այդ խնդրի քննարկումներին, և կարծում եմ, որ մեր հայտը բավականին մեզ համար, հանրության մեծ մասի համար ընդունելի հայտ է, և խաղաղության ծրագրի հաստատումը կլինի այն հիմնական թեզը, այն հիմնական նպատակը, որին կուսակցությունը կձգտի հասնել Հայաստանի ժողովրդական կուսակցություն, այդ կոնգրես Հայաստանի ժողովրդական կուսակցություն Դաշինքի հետ միասին։ Ընտրություններին մեր քարոզարշավը լինելու է այդ նպատակով օգտագործող բոլոր գործիքների կիրառմամբ։ Մենք շփումներ կունենանք հանրության լայն մասաների հետ, ամբողջ հանրապետությունով մեկ օգտագործենք բոլոր օրինավոր, օրինակելի և կրեատիվ միջոցները, որպեսզի կարողանանք ընտրություններին հասցնել մեր գլխավոր կարգախոսի կարևորությունը։ Շնորհակալ եմ, խնդրեմ Տիկին Վարդանյան։ Շատ լավ, շնորհակալություն, փորձեմ շատ հակիրճ, ուրեմն Օհանյան Ռաֆիոսկանյան Դաշինքը հասարակությանը ներկայանում է 365 օր ծրագրով, այսինքն ծրագրում առաջարկվում է այնպիսի փոփոխություններ, որպեսզի քաղաքացին յուրաքանչյուր օր ծրագրի արդյունքում տեսնի, թե ինչպիսի փոփոխություններ են տեղի ունեցել։ Ինչ վերաբերում է նախընտրական քարոզարշավին, այս դեպքում էլի պետք է այսպես անդրադարձ կատարեմ հենց առաջին հարցին, տարածքային ցուցակների հետ կապված, մենք մեր առջև խնդիր ենք դրել հասարակությանը հասցնել ընտրությունների քաղաքական կոմպոնենտը, քանի որ ցավոք սրտի ընտրությունները քաղաքական գործընթացների տեղափոխվել են անհատական գործընթացներ, փորձելու ենք նաև քարոզարշավի ընթացքում հասարակությանը բացատրել, թե որքան կարևոր է այս ընտրությունների քաղաքական կոմպոնենտը, այսինքն փորձելու ենք ընտրությունները քաղաքականացնել, ցավոք սրտի այսօր հասարակության մոտ այլ մոտեցում է, հասարակությունը, մեր քաղաքացիները պատրաստ են գնալ ընտրությունների ոչ թե քաղաքական ծրագրեր և քաղաքական կուսակցությունների ծրագրերին այսպես տուրք տալով, այլ անհատներին տուրք տալով, հետևաբար քաղաքական այդ պատի քարը, որ պետք է փորձենք մենք դնել, ընտրությունները հենց քաղաքականացնելն է։ Շնորհակալ եմ ձեզ քննարկման մասնակցելու համար, ինձ մնում է հիշեցնել, որ մեդիակենտրոնում ձեր հարցին, եթե կցանկանան իհարկե պատասխանել մեր բանախոսները, կարող եք ուղել թեմայից դուր։ Ես պետք է վազեմ։ Պարոն Քոչարյանի մասին է խոսքը, խնդրեմ։
Շնորհակալություն հարցի համար։ Այնտեղ, որտեղ հնարավոր է դա իրականացնել, կարող է իրականացվել, այո։ Իհարկե կլինի քսակի կռիվ, իհարկե կլինի զորվայության կռիվ, որտեւ այդ համակարգը մեծամասնական հենց այդ նպատակով էլ ձևավորվել է, որպեսզի ուժեղները կարողանան ձայն բերել իրենց կուսակցությանը։ Իսկ որտեղ հնարավոր չլինի դա իրականացնել, չեն իրականացնի։ Համենայն դեպս մենք փորձենք այդպիսի բախումների մեջ չլինել երբևէ, կամ նրանց հարվածները երբեք մեզ ուղված չլինեն, որտեւ մենք հակված չենք անհատների կռիվ տալում, մենք թիմային աշխատանքի են գնում և մեզանից յուրաքանչյուրը փորձելու է և քաղաքական իրավիճակից լարումը դուրս բերել կամ այն տեղամասերում, որտեղ օրինակ ես ներկայացված եմ, երբեք չեմ գնա նման բախումները ավելի հրահրելու ճանապարհով։ Համենայն դեպս, քանի դեռ կա մարդու լեզուն ու խոսքը, եթե հնարավոր է այդ մակարդակում ցանկացած բախում կամ անկարգություն չեզոքացնել, փորձենք այդպես անել։ Իսկ մնացածը արդեն թող յուրաքանչյուր կուսակցություն ինքը պատասխան տա իր մեծամասնական թեկնածուի համար։ Շնորհակալ եմ, խնդրեմ նույն հարցին կարող կուզեք անդրադառնալ։ Եղավ, լավ, ավարտում ենք մենք քննարկումը, մեր բանախոսներն էին, մեդիակենտրոնում տեղի ունեցավ քննարկում, նախընտրական բռնություններ և ճնշումներ, ինչու չեն պատժվում, ուրեմն մեղավորները թեմայով, և մեր բանախոսներն էին Էլինար Վարդանյան, Զոհետ Հադևոսյան, Բագրատ Եսայան և Վահե Ենֆիաջյան։ Շնորհակալ եմ ձեզ քննարկման մասնակցելու համար, միջնորդ հանդիպում։